Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հերմինե ջան, ես երկու մեծ հանրահավաքներով մանրակրկիտ ներկայացրել եմ։ Ուրիշ հարց որ ինձ թվում է, որ լրատվական դաշտը կտոր-կտոր դրանք պետք է ներկայացնեին։ Ես հսկայական մեկը 20 կետով, մեկը, եթե չեմ սխալվում, 10 կետով։ Հիմա մեր առջև մի խնդիր կա, այն ծրագիրը, որ մեր առջևը, այս իշխանության, ուրեմն հեռացնելն է, կամ հեռանալն է, այսինքն ճշմարտության արդյունքը։ Ամսին էլ կներկայացնենք, թե մեր Սերգեյ, ձեր ծննդյան տարեդարձն է, չէ՞, մի հատ շնորհավոր եք մեր Սերգեյ ջան, արի, շնորհավոր եմ մեր, շատ-շատ աստված զորացնի, այս մարդկանց չարչարել ենք, որ օրտնվեք շատ։ Մեր առջև դրված ծրագիր, ինչպես ասում են, ճշմարտության հաղթանակն է, շնորհակալություն։ Ուրեմն, եւ մենք կներկայացնենք նաեւ ամսի 9-ին ամբողջ նպատակը, ամբողջ քայլերը, ինչպես ենք անելու, երբ, ինչ միջոցներով, ինչ մեթոդներով։ Այսինքն այդ անցումային կառավարությունը, կազմը, կազմավորումը, եթե չասեմ կազմավորվածը, բայց անցյալ օրը հայտարարեց ես, որովհետև գիտեք ինչ է տեղի ունենում, չէ, ամբողջությամբ թեմայից շեղվում են մարդիկ, սկսում են մարդկանց քննարկել։ Հիմա հենց այս պարագային ամբողջ մեր ճշմարտության շարժումը մի կողմ, ասենք կոնկրետ իմանձը մի կողմ, քննարկելու իմաստով։ Հետևաբար պետք չի, որ մենք գաղափարական դաշտից դուրս գանք։ Եվ այդ պատճառով միայն զուտ մարտավարության իմաստով, մնացածը շատ պարզ է։ Ինչպես եք գնահատում։ Շատ լավ։ Ես որպես ես բան չլինեմ, գնահատական չտամ, ովքեր ներկա էին, իրենք կարող են վկայել մեր լրագրողները, որովհետև նաև ժողովրդի մեջ են ման գալիս, շրջում խոսում, այնտեղ հարցազրույցներ են ունել եւ այլն։ Երեք անորսալի ջոնել էր այնտեղ։ Այսինքն բազան իշխանությունը այն ամենին քննադատում է, շարունակում է քննադատել, ու նաև առաջ էր եղել շողակատը փակելու, ասում են այդ գումարը տանք մեկին, ինչ է կարծում, սա այնպես շարժումով է պայմանավորված, որ հերթանակական իրախանը փայլակ ջան, ներերություն, ուրեմն քանի որ էլ ուրիշ ասելու եւ անելու բան չունեն այս մարդիկ, ոչնչացած են բառից գունի մաստով։ Ինչ է զման, ուզում են իբր վախեցնել, շողակատը փակում են, որ ինչ, այս փողոցային ստախոս հաղորդումները ցույց տան, դրա համար, չէ՞։ Իրենց տրամաբանության մեջ է ամեն ինչ, այսինքն պետք չի դրանց որ զարմանալ ոչ էլ որևէ բան։ Ինչպիսի քարոշչություն իրենք անում են, այդպիսին էլ ուզում են, որ էկրաններից տարածվեն։ Շողակատը բարձրագույն որակով, հոգևոր, մշակութային արժեքային դաշտում մարդկանց այդ խոսող հեռուստաընկերությունը, եթե իրենց հմեկը, հավասարը կա, ունի այդ ամբողջ ռեսուրսներով, շատ լավ, բայց մենք տեսնում ենք, չէ, այս օրերին են տեսակ, ինչպիսին են դրանք։ Իրենց նպատակն ի՞նչ է, որ ամեն ինչ դառնա իրենց պրոպագանդայի, քարոշչության միջոցը եւ կարողանան իրենց ստերի մասին անընդհատ խոսել։ Հաշվի առնելով, որ շարժմանը միացել է նաև բազմաթիվ զոհված զինվորների հարազատներ, հնարավոր է նաև առաջիկայում երկրաբլուր գնալու հոգեհանգստը, չգիտեմ, բայց կգնանք, այո, կգնանք, անպայման պետք է գնանք, կասեմ որ օրը, շատ կարևոր է, ես դեռ մայիսի 9-ից ցանկանում եմ գնալ, այս պայմանավորված տարբեր հանգամանքներ չի ստացվում, զուտ չի ստացվում, խորհրդակցել ենք իրենց հետ միասին, իրենք կպայմանավորվեն եւ օրն են կնշեն ես։ Իրավապահները 3 կրկին մի դեպքի մասին հայտարարեցին, որ նյութապես շահագրգռելու փորձ է եղել, ինչպես արդեն ինչ տեղի ունեցավ, ինչ ասացին, այն էլ իրենք երկեցին, մարդկանց անպատվելու, արժանապատվությունից զրկելու, սուտ խոսելու վարպետներ են իրենք։ Հիմա
Նարեկը միշտ իմ կողքին է եղել Թևոսյանից, չեմ էլ թաքցնում, միշտ։ Եվ Գիտեմ, ամ ինչ էլ գիտեմ, հիմնված ինչի վրա, հիմա Ռուբենը Մելիքյանը ամեն ինչ մանրամասն կասի, ես չեմ ուզում այդ աշխը մտնել, որ սխալ բան չասեմ։ Մի բանը շատ հստակ է, երեք տեսեք, այո, մենք որոշ իմաստով կան կուսակցություններ, կազմակերպություններ, երբ հայտարել ենք, օրինակ, որ գնում ենք Գեղարքոնյան շրջան Վարդենիս, իրենք կազմակերպած կառույցներ են, չէ՞։ Իրենք իրենց միջոցներով եկել էին, մոտավորապես մի օրինակ եմ ասում, հիմա չգիտեմ թիվը։